Բարի լույս։ Այսօր ինչպես միշտ շաբաթվա տեսություն։ Մայիս ամիսը ընդհանրապես ծանր ամիս է, դժվար ամիս է, և լարումները սկսել են արդեն մայիսի 5-ից Լուսնի խավարումից։ Կամաց-կամաց ասպեկտները լարվում են, իրավիճակը երկրում և ընդհանրապես երկիր մոլորակի վրա բավական լարվում է և դժվարանում է։ Դիտարկենք 8 մայիսի 2-ի 18-րդ լուսնի օրն է, ողջ օրը մինչև 23:27 րոպե։ Լուսինը գտնվում է աղեղնավորի կենդանակերպում և Պլուտոն և Տաու կվադրատ, այսինքն լարված ասպեկտ է ձևավորվում Լուսնի, Նեպտունի և Վեներայի միջև։ Սա նշանակում է, որ այս լարված ասպեկտները նշանակում են, որ մենք վերադառնում ենք այն գործերին, այն իրադարձություններին և իրավիճակին, որը եղել է ամսվա սկզբին, երբ ունեինք լարված ասպեկտ Վեներա Նեպտուն։ Հիմա Լուսնի խավարումից հետո սկսում է այդ ասպեկտը նորից գործել Վեներա Նեպտուն, և ամեն բան կախված է հենց մեզանից, որովհետև այստեղ բավական մեծ լարումներ են այս օրերը, և մենք կամ հարմարվում ենք, կամ մենք ուղղակի այս բարդությունները չենք կարող տանել, լավ կլիներ, եթե կարողանայինք այս բարդությունների իրավիճակում այնինչ մեզ համար ընդունելի է ընդունենք, բայց մտածենք նաև մեր մասին, դա վերաբերվում է և անձանց, և երկրին ընդհանրապես, այսինքն մեր շահերը պետք է պաշտպանել, մեր ապահովությունն է պետք պահպանել։ 3-7 օրը, 9 մայիսի, 19-րդ լուսնի օրն է, մինչև 24:38 րոպե, այսինքն կերպիշերից անց։ 19-րդ լուսնի օրը, եթե հիշում եք, ես բոլոր լուսնի օրերի մասին պատմել եմ ձեզ, ծանր լուսնի օրը, դժվար, շատ կարևոր ինչ-որ գործել մի նշանակեք այդ օրը, որովհետև նրանք կարող են խափանվել, և արև լուսին նաև այսօր, արև ուրան նաև այսօր միանում են, և այդ միացությունը ճշգրիտ է լինում, կարծես նոր ցիկլի, նոր ժամանակի սկիզբն է, և ժամանակն է մենք ետ հայացքցենք և փորձենք հասկանալ, ինչի ենք մենք ասել մինչ այս օրը։ Եզրակացություններ անենք մի քիչ արագ, այն ինչ պետք է փոփոխել, արագ փոփոխենք, որոշենք, որպեսզի 15-ից հետո կարողանանք գործել, արդեն իմանանք ինչ ենք անում, բայց այս ժամանակաշրջանը մինչև 15-ը, այսինքն ինչու 15-ը, որովհետև Մերկուրի մոլորակը հետադարձ է, և նա 15-ին կուղվի, մենք կարող ենք արդեն ազատ գործել 15-ից հետո, իսկ մենք մինչ այդ պետք է արագ-արագ փոփոխենք, այն շտկենք այն սխալները, որը որ գտանք հիմա։ Փոփոխություններ են տեղի ունենում, մեծ փոփոխություններ և երկրում, և ընդհանրապես մոլորակի վրա, բայց այստեղ Լուսին ունի Վեներա մոլորակի հետ օպոզիցիա, այսինքն հակադրվում են նրանք, և այստեղ Վեներային Լուսինը, այս լարված ասպեկտը խոսում է այն մասին, որ մենք չպետք է, տեսեք երկրորդ անգամ եմ կրկնում, մենք չպետք է մոռանանք մեզ, մեր շահերը, անձանք, բոլոր անձերը, այսինքն մենք բոլորս, և մեր երկրի ղեկավարները, իհարկի երկրի շահերը առաջին հերթին են։ 4-7-10 մայիսի,
20-րդ լուսնի օրն է եւ միջև երեկոյան 00:41 ողջ օրը 20-րդ լուսնի օրն է։ Լուսինը գտնվում է այդ ծխջուրի կենթանակերպում եւ ունի բավականին բարենպաստ ասպեկտ արևին եւ ուրանին, որոնք միացած են, եւ այդ բարենպաստ ասպեկտը միակը չէ իհարկե բարենպաստներից, բայց լարվածությունը շարունակվում է։ Այստեղ ունենք Լուսինը մոտենում է, գնում է դեպի միացություն Պլուտոնի հետ եւ ունի հակադրություն Մարսի հետ, որը որ գտնվում է Խեցգետնի կենտրոնակերպում, եւ բարձրացող Հանգույցի եւ Մերկուրիի հետադարձ Մերկուրիի հետ։ Սակայն Լուսին ուրանարև ասպեկտը բարենպաստ բավական մեզ օգնում է այսօրվա ընթացքում, որովհետև հնարավորություններ է նոր տալիս եւ մենք կարող ենք փնտրել մեր ուղին, նոր ուղիները, որպեսզի այս ծանր ամսվա մեջ, ծանր իրավիճակներից կարողանանք դուրս գալ։ Ունենք նաեւ հակադրություն Լուսին Մարս, դա բավական դժվար ասպեկտ է, ծանր ասպեկտ է, լարվածություն է, և այնինչ որ այս օրերը կատարվում է, մեզ համար բավական ցավալի է, ուղղակի պետք է ելքեր փնտրել, չնստել ողբալ, այլ ելքեր փնտրել։ Լուսինը կամաց-կամաց գնալու է դեպի ասպեկտ, դեպի միացություն Պլուտոնի հետ, և այդ ասպեկտը բավական ծանր եւ դժվար է, էմոցիոնալ մեծ լարումներ կան այս օրերի ընթացքում, սակայն շատ գործունյա օր է, մենք կարող ենք շատ բան հասցնել։ Այստեղ ունենք երկու ելք, նայեք, Լուսին մենք եւ Պլուտոն, մենք կամ ներկայացնում ենք մեր բողոքները, պահանջները պարտներներին, գործընկերներին մեր եւ մեր անմիջական զույգերին, կամ միավորվում ենք եւ միասին ենք գործում։ Այստեղ միայն այս երկու ելքերն են, կամ գործել միասին, կամ պահանջներ ներկայացնել նույնիսկ մեր պարտներներին, և այստեղ արդեն ստացվում է բավական մեծ լարվածություն, որովհետև լարվածությունները և ագրեսիան ոչ թե մի կողմից է գալու, արդեն երեք կողմերից մենք կարող ենք այդ լարվածությունները և պահանջները ստանալ։ Յուպիտեր, Մարս, Պլուտոն, այս լարվածությունը բավական երկար է մնում, մայիսի երկրորդ կեսին ֆոնային աշխատող լարվածություն է, բավական ագրեսիվ լարվածություն է, և այդ բոլոր իրադարձությունների սկիզբը հենց այսօրվանից է, այսինքն 10 մայիսին արդեն կարծես օդում զգացվում է այդ լարվածությունը մեծ, և նաև լուրեր ենք ստանում, ոչ ցանկալի, ոչ բարենպաստ, այդ լարվածությունները արդեն մոտենում են նրանց մասին։ 5-7 օրը, 11 մայիսի, 21-րդ լուսնի օրն է, միջև գիշերը 2:33 հաջորդ օրվա արդեն։ Լուսինը գտնվում է ջրհոսում, մենք սկսում ենք վրդովել ստացած ինֆորմացիաների վրա, ջղայնանում ենք, ամեն ոք իհարկե իր ձևով է ընդունում այդ դժվար լարված լուրերը, սակայն ցանկալի է իհարկե
Արդեն երրորդ անգամ եմ կրկնում, որ մեր շահերը առաջին հերթին պետք է լինեն, երկրի շահերը նույնպես, եւ մենք պետք է այս ինֆորմացիան օգտագործենք այնպես, որպեսզի անձամբ մեզ համար եւ մեր երկրի համար լավ լինի։ Նու հնարավորին չափին։ Այստեղ կարևորը հավաքված մնալ, կենտրոնանալ մեր պրոբլեմների վրա, որոնք այդ օրերը թափվելու են մեզ վրա, ոչ թե նյարդայնանալ, այլ փնտրել ելքերը, այստեղ գործել է պետք, մեր համախմբվածությունները, համախմբվածությունը հենց այս օրերին, մայիս ամսվա ընթացքում կզգացվի, ինչքանով ենք մենք միասին, ինչքանով ենք մենք համախմբված եւ ինչքանով մենք ունենք մեկ նպատակ՝ մեր երկրի անկախությունը բրկելու եւ պահպանելու։ Ուրբաթ օրը 12 մայիսի 22-րդ լուսնի օրն է, միջև գիշերը, արդեն հաջորդ օրվա 3:15-ը։ Մերկուրին ունի մի փոքր բարենպաստ ասպեկտ Սատուրնի հետ։ Սատուրնը ձգներում է, Մերկուրին դեռ ցուլի կենդանակերպում։ Այստեղ մենք պետք է վերադառնանք այն գործերին, որոնք եղել են լուսնի խավարման օրը 5-ին մայիսի եւ 5-ին ապրիլի։ Այստեղ թղթաբանություններ էին, փաստաթղթեր էին, որոնք պետք է ապրիլին մենք ստորագրեինք, եթե նրանք չէին ստացվել, խափանվել էր, չէր ստացվել ստորագրել կամ ավարտել այդ գործերը, պետք է անպայման այս օրը վերադառնալ այդ թղթաբանություններին, եթե հնարավոր է վերջնականապես ստորագրել, սակայն մենք արդեն եւս մեկ անգամ այս ասպեկտը Մերկուրի Սատուրն կունենանք։ Մենք մեկ անգամ արդեն ունեինք, երբ Մերկուրին ուղադարձ էր, հիմա ինքը հետադարձ է, երկրորդ անգամն ենք ունենում այս բարենպաստ ասպեկտը Սատուրնի հետ, եւ երրորդ անգամն է կլինի, երբ Մերկուրին ուղվի 15-ից հետո, եւ նույնպես նորից այս ասպեկտը կունենանք։ Այնպես որ այդ պրոբլեմները բավական կարևոր էին, եթե առաջի անգամ եւ այս հիմա երկրորդ անգամ այդ գործերը չստացվի անել, ապա ունենք եւս մեկ շանս այդ գործերը ավարտելու եւ այդ թղթերը ստորագրելու, փաստաթղթեր կան ստորագրելու, որոնք կարեւոր են շատ մեզ համար։ Եվ այդ օրը կլինի 19 մայիսի արդեն երրորդ եւ վերջնական շանսը այս 12 մայիսի եւ 19 մայիսի շանսերը պետք է օգտագործել, որպեսզի վերջնականապես այդ թղթաբանությունները մենք կարողանանք բարենպաստ ավարտի հասցնել, ստորագրել, պայմանավորվել եւ վերջացնել այս ավարտել այդ գործերը։ Ունենք ուրեմն ձևավորվող օպոզիցիա, այսինքն հակադրություն Պլուտոն Մարսի միջև, իսկ հիմա մենք ունենք նաև լարված ասպեկտ Յուպիտերի եւ Պլուտոնի հետ։ Նա ձևավորվում է, դեռ ճշգրիտ չէ, բայց հիմա ունենք ուրեմն այդ լարվածությունը Յուպիտեր Մարս լարվածությունը եւ Մարս Պլուտոն, այստեղ տաու կվադրատ կստեղծվի, այսինքն այս լարված երանկյունին կստեղծվի, եւ այս մեծ լարվածությունը, որ կլինի մոտ օրերես, կարծես թե մեզ ստիպում է վերջապես կտրուկ գործել, այսինքն երբ շատ մեծ անհրաժեշտություն չի լինում, մարդը դեռ տատանվում է, անիչանի պետք է եւ այլը, սակայն երբ գալիս է նման մեծ լարվածություն, մարդիկ կարծես համախմբվում են մի կողմից եւ կտրուկ որոշում են կայացնում գործելու, եւ դա լավ է, որովհետեւ լարված յուրաքանչյուր ասպետ դա ստիմուլ է գործելու համար։ Ճշգրիտ լարված ասպեկտը կլինի 21 մայիսի։
Այստեղ իհարկե շատ դժվարին ժամանակ է նորից ստեղծվելու, որովհետև էլիտաները, գերտերությունները, նրանց միջև արդեն մեծ հակասություն կստեղծվի և հարաբերությունների պարզում և իշխելու ցանկություն գերտերությունների կողմից բավական ագրեսիվ, կոպիտ, կոշտ ձևերով։ Այստեղ և հնչում են կոպիտ և կոշտ վերաբերմունք դեպի մեր երկիր և կարող են հարաբերությունների խզումներ լինեն, գերտերությունների միջև, դե մեր մարդին չեմ խոսում, որովհետև մենք այս իրավիճակում կարծես թույլ կողմն ենք և այս ամբողջ լարվածությունները մեր շուրջն են, ժողովուրդը իհարկե շատ լարված է, վրդովումը մի կողմից, մյուս կողմից էլ գործելու պատրաստակամություն մեծամասնության կողմից և այստեղ է, որ մենք իսկապես պետք է մտածենք շատ լուրջ մեր երկրի մասին։ Սակայն ոչ միայն այս մեծ լարվածություններն են տեղի ունենում, այլ նաև կան բավական շատ բարենպաստ ասպետներ, որոնք մեզ օգնում են այս իրավիճակներից ելքը գտնել և երևի թե դուրս գալ այդ ծանր իրավիճակից։ Նրանք մեզ օգնում են այս բարենպաստ ասպետները, ամեն դեպքում կարծում եմ այս իրավիճակից ելք կա և մենք այդ ելքը կգտնենք և դուրս կգանք։ Շաբաթ օրը 13 մայիսի, 23-րդ լուսնի օրն է, մինչև հաջորդ օրվա գիշերվա 3:49 րոպե, ողջ օրը ուրեմն շաբաթ օրվա 23-րդ լուսնի օրն է։ Լուսինը ձկների կենդանակերպում է, բավական լավ ասպետներ են ձևավորվում այդ օրը և այս ասպետները խոսում են այն մասին, որ եթե մենք ջանք գործացենք, ապա անպայման մեզ մոտ ամեն ինչ կստացվի, այսինքն անողը կհաղթի, նստել սպասել, որ մեր տեղ ինչ-որ մեկը պետք է մեր գործերը անի, չի կարելի, հնարավոր չի, մենք ինքներս ենք պատասխանատում մեր երկրի համար և մեր գործողություններն են, որ հաջողությունների կբերեն։ Լուսինը միանում է Սատուրն մոլորակին, արդեն երեկոյան շաբաթօրվա, այսինքն մենք պատասխանատվություն ենք վերցնում մեր կյանքի համար, ամեն մարդ իր կյանքի համար պատասխանատվություն է վերցնում իր վրա և մեր երկիրը նույնպես պատասխանատվություն, մեր ժողովուրդը երկրի պատասխանատվություն է վերցնում մեր հայրենիքի համար։ Մեր պահվածքը ամեն մեկիս և մեր ժողովրդի պահվածքը կարող է թվալ կողքից տարօրինակ, կարող են մեզ փնովեն շատերը կողքից երկրները և մեզ մեր ընկերությունը օրինակ կողքից նայողը կասի, որ մենք ոչ ադեկվատ ենք և մեր գործողությունները նույնպես, սակայն ով էլ ինչ էլ ասի, մենք ինքներս ենք տերը մեր երկրի և մենք ինքներս ենք տերը ինքներս մեր, այսինքն պատասխանատվություն վերցնելու օր է վերջնական վերջապես, որպեսզի հաղթահարենք այս ամենը։ Կիրակի օրը 14 մայիսի, 24-րդ լուսնի օրն է, միջև հաջորդ օրվա գիշերվա 4:17 րոպե։ Լուսինը դեռ ձկներում է և մենք ունենք միակ և ամենամեծ պրոբլեմը, որը որ մեզ ստիպում է փոփոխել մեր կյանքը, ինչ-որ բան անել, գործողություններ անել,
եւ մենք պետք է հասկանանք, որ միակ ելքը չէ, որը որ մենք կարծես թե տեսնում ենք, ունենք նաեւ երկրորդ ելքը, ուրիշ հնարավորությունները, բայց մենք օգտագործում ենք այս մեկ որոշումը, որը կայացրել ենք նախորդ օրը, եւ մենք ճիշտ ենք։ Իհարկե այդ ամենը մեզանից է կախված, մենք եւ միայն մենք կարող ենք լինել այս մեր երկրի տերը եւ ամեն մեկս մեր տերը։ Պատասխանատվությունը արդեն որոշում ենք կայացրել ենք նախորդ օրերին, վերցրել ենք մեզ վրա, եւ այս միակ ճանապարհը, որը որ մենք ընտրել ենք, բավականին ճիշտ է։ Մենք պետք է այդ շանսը օգտագործենք, ունենք այդ շանսը, քանի որ Լուսինը Ուրանի հետ ունի բարենպաստ ասպեկտ, անսպասելի, անկանխատեսելի, այն բոլոր ջանքերը, որ մենք կգործենք, լավ կավարտվեն բարենպաստ մեզ համար, այնպես որ այդ շանսը օգտագործելու համար բոլորս միասին պետք է միասին համախմբվենք և գործենք։ Իսկ սա է շաբաթվա տեսությունը, իսկ մյուս շաբաթվա ընթացքում բավական աստղաբանորեն հետաքրքիր իրադարձություններ կլինեն։ 15-ին, ուրեմն մայիսի Մերկուրի մոլորակը կշրջվի հետադարձ շարժումից դեպի ուղադարձ շարժում, իսկ արդեն 16-ին, հենց հաջորդ օրը, Յուպիտեր մոլորակը կմտնի ցուլի կենդանակետ, եւ այնտեղ արդեն իրավիճակները կամաց-կամաց փոփոխվում են, դրա մասին կխոսենք հաջորդ շաբաթ։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։